Մարտիրյանի աջակցությամբ իրականացվել է Վշտրակ Հայաստան նոր նախաձեռնություններ միջմշակութային կինո և խոսության ընդմայնում։ Համարում եմ շատ կարևոր, որովհետև դեռ Վշտրակի հետ Վշտրակի երկրների հետ համագործակցությունը սկսվել է անցյալ տարի և բացառապես բոլոր միջոցառումները տեղի են ունենում Երևանում։ Այս տարի նոր նախաձեռնությունների շրջանակներում մենք դուրս ենք եկել Երևանից և ընդգրկված ենք 5 մարտ։